Երևի քչեն են հիշում ով է Ռուբեն Ահարոնյանը։ Մեր հայկական Պագանինին։ Այ եթե ինքը լիներ, չգիտեմ, գերմանացի, ֆրանսիացի կամ ռուս, ապրել Մոսկվայում, իր մասին կիմանան ամբողջ աշխարհը։ Ինչպես Կորանի մասին գիտեն, ինչպես Այֆիսի մասին գիտեն, այսօր իր մասին հիշող չկա։ Գիտեք ինչի։ Այն որ ասում եմ խայտարակներն է, որ Նիկոլն է դարել մեր քննարկման թեման։ Նիկոլն է դարել մեր խոսակցության նյութը, կամ նիկոլիզմը, նիկոլի ստանդարտները։ Մենք կտրվում ենք մեզանից։ Մենք կտրվում ենք այդ ստանդարտներից, որը սահմանել են այս մարդիկ, Դեմբրջյանը, Կարեն, Ռուբեն Ահարոնյանը։ Դուք կարող եք YouTube-ում ուղղակի գրել Ռուբեն Ահարոնյան։ Երբ որ դուք լսեք, այնքան չքնաղ գործեր կան, դուք հասկանաք ես ինչի մասին եմ խոսում։ Այսօր գետ մեկ երաժշտական դպրոց չկա Իրանում, գետ մեկ փողոց չկա, գետ մեկ փառատոն կամ կոնկուրս չկա, ոչինչ չկա Իրանում։ Խոսույց չկա իր մասին, իրան հիշող չկա։ Շուրջ էսի է ցեղասպանությունը, կորուստը սա է, որտեղ ստեղից է սկսում։ Երբ որ դու մոռանում ես քո ստանդարտները, Փաշինյան Նիկոլի ասածն է դուրս գալիս։ Այդ նշաձողը պիտի իջացնենք, շատ ենք իջացրել։ Այնքան ենք իջացրել, որ այդ նշաձողը էլ չկա, այլ նշաձող չկա։ Չկա, որովհետև էլ իջնելու տեղ չկա, կապել է հատակին։ Հատակն է դարել նշաձողը։ Իմ համար սա է կորուստը։ Այդտեղ է, որ ադրբեջանցին կարողանում եմ այդ խոսը։ Այդտեղ է, որ ես բան չունեմ իրան ասելու։ Այդտեղ եմ ես դառնում իր համար մատչելի ու խոցելի։ Որովհետև ինքը հատակի փորձ ունի, ինքը ամբողջ կյանքում է հատակում եղել։ Իմ մեղավորությունն է, որ ես իջել եմ այնտեղ։ Իմ մեղավորությունն է, որ ես տրվել եմ այդ օրակարգին, որովհետև ուրացել եմ, այս մարդկանց մոռացել եմ 95 թվականներ, մեկ ամիս երևի 20 համերգ կամ 25 համերգ Ռուբեն Ահարոնյանի հետ ունեցանք ամբողջ Եվրոպայով մեկ 20 համերգ մեկ ամսվա մեջ պատկերացնում եք, տեղից տեղ տեղափոխվել ամբողջ տարածքով 95 թվականին։ Ինչ հոգնածություն, ինչ բան։ Շուտակը վերցնում էր ձեռքը, ոչ մեկ չէր կարող ասել, որ ինքը կարող 5-600 կիլոմետր ճանապարհ անցել, չի ասել հանգստանա եւ հաց ուտի ու հիմա նվագում է։ Այս կարգի պրոֆեսիոնալետիկ, այս կարգի ներուժներ։ Հեռացել ենք մեզանից։ Դավաճանել ենք մեզ։ Ինքնաճանաչումը դա մեր հրամայականն է օրվա։ Ոչ միայն դա փրկության ճանապարհն է, դա հրամայականն է։ Որտեղ եթե մենք չվերադառնանք ինքներս մեզ, այդ հատակում մենք պարտված ենք։ Մենք այդ հատակի փորձը չունենք։ Մենք այդ հատակում խոցելի ենք ու հասանելի ազերու համար։ Մեզ վերագտնել է պետք։ Ինքնաճանաչվել է պետք։ Այդ դեպքում մենք ուրիշ մարդկանց հետ խոսանք ուրիշ լեզուներով, ուրիշ բարդության վրա, ուրիշ թեմաներից։ Եվ այդտեղ մեր կյանքում տեղ չի ունենա Փաշինյան Նիկոլը եւ նիկոլիզմը։ Փողոցներում ոչ մեկ երեխաներին չի բռնանա, որ ինքը չի ուզում իր ունեցածը ուրանա։ Մեր աղջիկները կժպտան հանգիստ։ Ավելի չեմ ուզում ոչ մի բան ասել։ Թող այսօրվա համար լինի այսքանը։ Լավ մնացեք։